Ողջույն Factor TV, հյուրը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանն է, բարձես պարոն Նազարյան։ Դուք նաև Անվտանգության հանրային ժողովի անդամ եք մոտ մի տարի առաջ, եւ կարծում եմ այս հարցի պատասխանը նաև կարող եք այստեղ տալ, ինչու է ստացվում իրավիճակ, որ երկու զինծառայող սպանվում է զինված ուժերում մեկ օրվա ընթացքում, ըստ էության Կարեն Կարապետյանի դինեն հայտնաբերել զինծառայող Միքայել Դանիելյանի վնասվածներով հրազենային քրեական վարույթ է նախաձեռնվել, ինչու ենք ունենում այսպիսի դեպքեր։ Գիտեք, իմ համար շատ հեշտ կլիներ իմ այստեղից ես ասեմ մեղավորը, միակ մեղավորը Պապիկյան Սուրենն է, իհարկե նա մեղավոր է, բայց միակ մեղավորը կամ գլխավոր շտաբի պետը, ու անցնենք առաջ, բայց իրականում սա խորը հիմքեր ունի շատ, սա այն այսպես ասած քրեական ենթամշակույթ են ասում, թե ինչ են ասում, այդ բարքերի տարածումն է բանակում, և դա չկանխելու համար իհարկե Պապիկյանը մեծ թերացում ունի, մեծ մեղավորություն ունի, բայց միայն նա չէ, մենք բոլորս տանը, դպրոցում, այն երեխեքին, այն սպաներին, որ ուղարկում ենք բանակ, ինչ մտածելակերպով ենք ուղարկում բանակ, մենք ես մասին պետք է նստենք խոսանք, իհարկե միջև պատերազմը բավական մեծ ձեռքբերումներ կար այս ուղությամբ, բարոյահոգեբանական մթնոլորտը կարգավորելու առումով, ես եւ մեծ իմ համար պատիվա, որ ես այդ մարդու հետ աշխատում եմ, այստեղ մեծ ջանքեր ուներ գործադրած նաև Սեյրան Օհանյանը, երբ որ ինքը պաշտպանության նախարար էր, այդ բարքերից բանակ ազատելու գործում շատ հսկայական աշխատանքներ տարվեց, հետո ևս շարունակվեց, բայց ցավոք սրտի պատերազմից հետո հասկանալի մի շարք բարոյահոգեբանական պատճառներով, երբ որ բանակը բարոյալեկված էր, երբ որ մենք բոլորս էինք բարոյալեկված, այդ քրեական ենթամշակույթը ինքը ագրեսիվ է, ինքը շատ արագ գտավ այդ թույլ կետերը, թույլ պահերը, և նորից ներխուժեց բանակ։ Գիտեք, երբ որ առանձին զինվորների հետ խոսում ես, իրենք պատմում են, թե ինչ է իրականում կատարվում, իհարկե ոչ բոլոր զորամասերում, ոչ բոլոր, չգիտեմ, գնդերում, բայց կա այս խնդիրը, և այս խնդիրը լուծելու պետք է ծնողները իրանց երեխուն բանակ ուղարկելուց ասեն, դու բանակ ես գնում, և ոչ թե չգիտեմ ուր։ Այս խնդիրն է նա, գիտեք, երբ որ ես չգիտեմ հետո հետաքնությունը ինչ կպարզի, բայց երբ որ մեկին սպանված են գտնում, հետո մյուսին ինքնասպանության կասկածանքով են գտնում, սա արդեն պարզ է ինչ է եղել, ինչ հերթական խոսակցություններն են եղել, և չեմ ուզում բաց եթերով այս մասին շատ խոսենք կամ ավելի բաց խոսենք, բայց սա շատ լուրջ խնդիր է, սա շատ լուրջ խնդիր է, երբ որ մենք փողոցում քայլում ենք և տեսնում ենք 13, 14, 15 տարեկան տղաները, որոնք կամ ընկերներ են, կամ դասընկերներ են, ուշադրի եղեք իրար հետ ոնց են խոսում, անդադար վիրավորական արտահայտություններով, անդադար վիրավորական արտահայտություններով, սա նորմ է դարձել։ Դե տեսեք, իրավապաշտպանները մի տվյալ են բերում, 23 թվականին 75 զոհենք ունեցել այսպես խաղաղ պայմաններում, իհարկե լավ կլինի, որ իրավապահ համակարգն էլ տվյալներ ներկայացնի, որպեսզի ավելի ճշգրտվեն այդ թվերը։ Նիկոլ Փաշինյանը, որ վերջերս այցելում էր դպրոցներ, դալիճ եւ այլն, այդ հայտնի տեսանել, բոլորս հայտնի են, ԱՊՆ-ում երեկ լսում էր 23 թվականի գործունեության հաշվետվությունը եւ ասում, որ անհրաժեշտ է շարունակական հետեւողական միջոցառումներ կարգապահության բարձրացման ուղղությամբ, իսկ երկրորդ բանակային կորպուս այցելած հրամկազմին հանդիպած ԳՇՊ-ը ասում է, որ պետք է անել հրավորը հետագայում նմանակ դեպքեր բացառելու համար։ Այ ինչ է պետք անել, պարոն Նազարյան։ Գիտեք, հիմա դուք խոսեցիք այսպես բարոյահոգեբանական կողմից, բայց բանակը ռեժիմային գոտի է։ Ինքը ռեժիմային գոտի է, բայց այդ ռեժիմային գոտում ռեժիմով այդ հարցը չես լուծի։
nach petka martu gitagutsyan mej mtnes, heto hramanaptara petke khist lini zerts kreakan yentamshakutits. Inkhe hramanatara petke arashnortsvi batsharapes orenkov yev voch te ayl orenknerov. Այսպես չակերտների մեջ ճշտի օրենքներով եւ յախշիներ չնշանակեն։ Գիտեք, այդ թուրքական բառն էլ մցրել են, ասենք ոնց կարա հայ մարդու բերանից ինչ որ մեկին ինչ որ կոչում տալու, գոնե հայկական բառ օգտագործեն։ Հետ են գնում, էլի։ Ես երբ որ բանակում էի զինված ուժերում, այդ արտահայտությունը չկար գոյություն չուներ։ Մեր ժամանակ կար։ Դե արդեն դուք երիտասարդ ծերունդ եք, չէ՞։ Այդ ցավոք սրտի փոխանակ դեպի հայկականացում գնար, չգիտեմ ինչ, ինչա պետք անել, պետքա խիստ հրամանատար, օրենքը լավ իմացող հրամանատար, պետքա զինվոր եւ նույնիսկ պայմանագրա ոչ միայն ժամկետային զինծառայող, այլ ժամկետային զինծառայողներին էլ պետք է ընտրենք, եւ ժամկետային զինծառայողին, երբ որ ընտրում ես, նրան պետք է շատ բարձր աշխատավարձտաս, որ կարողանաս ընտրության հնարավորություն ունենալ։ Ես կուզեի, որ պայմանագրային զինծառայողը ստանար երկու անգամ ավելի մեծ գումար, քան պարեկային ծառայության աշխատակիցը։ Կուզեմ պարեկային ծառայությունն էլ բարձր աշխատավարձ ստանա, բայց մեր սահմանը պահող պայմանագրային զինծառայողը պետք է երկու անգամ ավելի բարձր ստանա, որ նրա նկատմամբ սահմանված չափորոշիչներն է բարձր լինեն, որ մենք այդ խնդիրները լուծենք։ Իսկ երբ որ այսպես թողում ենք, մենք միայն հույս հայտնելով, որ այս ու այդ նման դեպքեր չի լինի, մենք չենք կարող զերծ մնալ նման դեպքերից, երբ որ զինվորները իրար նկատմամբ ինչ-որ հայհոյանքներով են որոշում, թե ով ինչ պետք է անի, և հայհոյանքի տակը չմնալու համար մարդը հաճախ դիմում է ոչ աստվածային սպանության, ինքնասպանության խեղման։ Այո, այո, դա սա լուրջ խնդիր է, և եթե մենք ուզում ենք իրոք ունենանք լավ հասարակություն, պետք է սկզբից էլ միջև վերջ ես գնանք դեպի հասնենք բանակ, բայց ես էլի եմ պնդում, որ այն զինվորը, այն զինվորի հայրը, որ բանակ ուղարկելուց ես զորամ այցելեցինք սահմանը պահող մեր տղերքին, նոր տարուց առաջ շնորավորեցինք նոր տարին, և ես երեխեքին հարց էի տալի, ասում եմ, ինչ կուզեք, որ փոխվի բանակում, իհարկե իրանք դե կաշկանդված են, պատգամավորը եկել, այդքան ազատ չեն կարողանում խոսել, մանավանդ շտաբի պետի ներկայությամբ, բայց մի քանիսը ասեցին, գիտեք, կուզենք, որ մենք մեր տան մոտ ծառայենք, էլի, բնակավայրին մոտ ծառայենք, ես էլ ասում եմ, դե գիտեք, տրամաբանական է, էլի, որ Գորիսեցին ծառայի Գորիսի մոտի դիրքերում, միջևանցին, այսպես շարունակ, և ինձ հակադարձեցին հրամանատարները, որ այդպես երեխեքը չեն կարող ծառայել, իսկ գիտեք ինչու, այ ես այդ չէի մտածել, ասում եմ, ընկերները, տան անդամները, ազգականները չեն թողի, որ այդ երեխեն ծառայի, անդադար այցելություններով և անդադար տուն կանչելու և ծանոթ գտնելու փորձերով, սա տեսեք հիմա որտեղից է խնդիրը գալի, տնից, ընտանիքից, երբ որ հասարակ բանը, հրամանատարը խնդրում է, ասում է, գիտեք, այդ կարճաժամկետ, այդ արձակման թերթիկ, որ զինվորին տալիս են, ծնողին խնդրում են, եղբորը խնդրում են, ասում են, խնդրում ենք, էլի հանկարծ երեխային ոգելից, մեր զինվորին ոգելից խմիշկներ չտակ, բայց ծնողներ են գտնում, որ ոչ միայն տալիս են, այլ շատ են տալի, եւ երեխեն հարբած վիճակում գալիս է հետ զորամասը։ Հա, հիմա ստեղ հով ա մեղավոր, եկեք գտնենք այդ մեղավորին, ես էլի եմ ասում, թիվ մեկ պատասխանատու մեղավորը այդ կառույցի ղեկավարներն են, պարզ է, բայց լավ, բա մնացածը, այն որ մենք անդադար զանգերով, ես ինչին նենց հարա դիրքեր չգնա, այն ինչին նենց հարա ճաշանում հատ չուտի իրան առանձին հաց ենք բեր, մենք մեր ձեռքով մեր այդ պրոբլեմները ավելացնում ու ավելացնում ենք։ Սովորաբար չգիտես ինչու խնդիրները ախտորոշելիս հասարակության, այսպես ասենք, մոտեցումները, պարտավորությունները պետության նկատմամբ, հաճախ անտեսում են, դուք հակառակ կողմից եկեք և գայթակղությանը չտրվեցիք որպես ընդիպատիր, այստեղ դնել։ Ես գիտեք, երբ որ խոսքը շատ ներողություն, երբ որ խոսքը բանակի մասին է,
zimbați ujeri masine, este deja în populismi terăci. Iar că iese lie masum. Pana că e cavaluțiune, megavoluțiune, nivor, et, paroia, hoche, banacam, mătnolorte, așa tarac, ce încauan, carcavorel, ce în hortacțum, nachinum, et, hamacarcum, așcatați, barstrașceam, paștonianeri, et, hântirea, dar lurci hântirea, e nu nisc banachi, recavarneriți, cam barțări, ram, cazmine, ca eu ți-și ne ghidec, e sirenț, ascamem. Asmen գիտեք, մենք որ նախաձեռնողականություն ցուցաբերենք, բա տեսակ ինչ եղավ, ինչի հետ են, ինչի հետ, որոնց կամ հերացրին, կամ քրեական գործեր են առուցված, միջև հիմա ինչ-որ անհասկանալի, գնում գալիս է, դրա համար ինչ-որ պասիվություն է առաջանում, այստեղ է մեղավորությունը, բանակը դա քաղաքականության տեղ չի, բանակի ղեկավարությունը, օրինակ ես դինեի պաշտպանության նախարար, ես անպայման նախկին 2-3 Պաշտպանության նախարարներին, շտաբի պետերին, անդադար կխնդրեի գան խորհրդակցության, որ ասում են խելք-խելքի տայինք, բայց ոլորտը ոնց էր, M1-ը ոնց է, ինչ անենք, ոնց անենք, որովհետև մեր բանակը ապահովումը մեր անվտանգությունը, սա ինչ-որ կրպակի կամ խանութի կառավարման հարց չի։ Այսինքն պարոն Պապիկյանն առաջարկում եք նաև Սեյրան Օհանյանին մյուս ոչ միայն, օրինակ բոլորին, այլ փորձ ունեցող բազմաթիվ մարդիկ կան ու ոչ վատ մասնագետներ, ես մեղմ եմ ասում, շատ խորը իմացող բանակը, ինչու չնախաձեռնել, դա հենց նախարարի կողմից, գործող շտաբի պետի կողմից։ Լավ, սա շատ երկար թեմա է, պարոն Ազարյան։ Շատ, շատ ու շատ։ Եվ խորը տարբեր ցալքեր ունի։ Հիմա ամեն դեպքում նաև խաղացան, այսպես ասենք, ստեղծման կամ կնքման կամ ավելի ճիշտ պայմանագրի շուրջ բանակցություններից խոսենք, Հայաստանի իշխանությունները վերջերս սկսեցին խոսել հետընթացից, ադրբեջանական խմբագրումները ստանալուց հետո, դուք տեղյակ եք ինչ հետընթացի մասնախոսքը, ինչու եմ նաև ձեզ հարցնում, որովհետև ձեր խմբակցության պատգամավորները 4 հոգի այցելել են ԱԳՆ-ը և որոշակի ուսումնասիրել։ Այո, ուսումնասիրելին իրենք հայտարարություն կարճ արեցին այդ կապակցությամբ, ես չեմ ուզում այդ հայտարարությունից ավելի դուրս գան, բայց իմ համար պարզ է, որ նախ այդ Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվելի հնարավոր համաձայնագիրը ադրբեջանական կողմը տարբեր պատճառներով չի ուզում կնքի, դա ակնհայտ էր, և ես զարմանում էի այն լավատեսությունը, որ կար նաև գործող իշխանությունների մոտ, ես կարծում եմ, որ մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք արևելյան տիպի մտածողության, տիպիկ արևելյան տիպի մտածողության երկրի հետ, երկրի ղեկավարների հետ, որոնք այլ չափորոշիչներով են առաջնորդվում, և որոնց համար առաջնայինը այլ հարցերի լուծումն է, օրինակ հիմա Ադրբեջանում արտահերտ ընտրություններ, ինչու արտահերտ, չէ, երբ որ նա որևէ խնդիր չունի իշխանությունը պահելու և այլ, չէ, ինքը շտապում է այդ արևելյան ձևով, այդ ընտրությունները մեկ անգամ ևս վերացի հաղթանակի ցուցադրության միջով, այսինքն Ստեփանակերտում տեղամաս լինի և ինչ-որ մեկին ցույց տան, որ Ստեփանակերտում գնացել է և քվեարկել է հոգուտ Իլհամ Ալիևի, էս է, իրանց մտածողությունը սա է, Ադրբեջանը կգնա կնքելու խաղաղության համաձայնագիրը, իրենց չակերտավոր, որը ես չգիտեմ ինչ են, և ծուղակ է, էլի մարդկանց բանան է, որ ով դեմ է արտահայտում այդ համաձայնագրին, ինքը դեմա խաղաղությանը, դա կեղծ վերնագիր է, սա սովորական համաձայնագիր է լինելու Հայաստանի և Ադրբեջանի միջև, Ադրբեջանը կգնա կնքելու, երբ որ միջազգային լուրջ ճնշում լինի Ադրբեջանի վրա, որը այսօր բացակայում է, այսօր աշխարհը խառն է ուրիշ խնդիրներով, միջև ուկրաինական այդ խնդիրը, բանաձևը չլուծվի, Ադրբեջանի ձեռքերը այդ առումով ազատ են, այնքանով, որքանով ինքը ձգտում է այսպես, ես անդադար հոգեբանական ճնշում եմ գործադրելու Հայաստանի վրա, վախի մթնոլորտը ավելացնելու եմ, ցավոք սրտի Հայաստանում հասկանալի պատճառներով նաև բարոյ հոգեբանական շատ մարդիկ ընկնում են այդ ծուղակը և դառնում են ադրբեջանական քարոշչամեքենայի գործիքներ, այսինքն, էս են տալու,
Esa, en entalu e neankel deci. Gidek, shateri mot. Ադրբեջանցի Երևան են գալու. Ha, sens, es tipi ցնդաբանություններ, որոնք կրկր, ասենք Ադրբեջանը միլիարդավոր դոլարներ կծախսեր այս քարոշությունը Հայաստանում իրականացնելու համար, բայց sens ընդհանրապես դա վտանգավոր երևույթ է։ Շատ իհարկե որպես պետություն միշտ պետք է ռիսկերը հաշվառել կառավարը, բայց ժողովրդի մեջ էլ գիտեք, ես պարզ ասեմ, ես ասենք գաղտնիք չեմ ասում եւ Ադրբեջանում մեզանից շատ լավ գիտեն։ Սա դրա համար ես մասին խոսամ, որ չգիտեմ։ Երբ որ մարդը երբ որ ինքը քաղաքականապես ակտիվ չի, բայց հետևում է լրահոսին, Facebook-յան գրառումներին, ինքը այս տիպի գրառումները երբ որ հաճախակի են դառնում եւ այսպես հաստատական պնդող գրառում մեկա տալու են, մեկա այս էլ են տալու, մեկա այն էլ են տալու, մեկա այս են անելու, այն են անելու, ինքը որոշում է կայացնում, որ իր երեխուն պետք է հեռացնի Հայաստանից, որ ինքը պետք է գնա, ու ինքը չի արտահայտվում, սուսուփուս տունը ծախում է, հայթայթում է մեկ անձի համար 22,000 կամ 25,000 դոլար, տալիս է ինչ-որ մեկին, և այդ ինչ-որ մեկը իրեն Մեքսիկայի անապատների միջով հասցնում է Ամերիկա, կամ եթե չունի այդ գումարը, գնում է պատերազմող Ռուսաստան, և նույնիսկ հայտնվում ռազմաճակատի գծում, այո, այդպիսի դեպքեր էլ կան, ես գիտեմ, էսա խնդիրը, որ մենք մեր պետությունը, որը եթե ունենար լուրջ իշխանություն, սրա դեմ շատ լուրջ կպայքարեր, կզբաղվեր։ Այ իշխանությունը հիմա կարող են ասել, պարոն Բազյան, ձեր որոշ գործընկերներ են դրան աջակցում։ Դե գիտեք, ես ինձ որոշ գործընկերներ չեմ տեսել։ Իրենց հռետորաբանությամբ եւ այլն։ Ես ասեմ մի օրինակ, ամսի 8-ն էր, մեկը գրել էր Facebook-ում, նկատեցի, այսպես Վարդենիսի նկարներ դրել, Ոսկեպարկ գյուղի, մեկ այլ գյուղի, հիմա չեմ հիշում որն էր գրել, ու սենց հաստատական պնդում, հանձնելու են Ադրբեջանին, գրեցի, խորհուրդ տվեցի, ասում եմ, հանիր այս գրառումները, հանիր, հետո հայտնվեց մի կին, ինչ որ ակտիվիստուհի, ու ինձ անձնական վիրավորանքներ, անձնական, որ ոնց թե դու համարձակվում ես հերքել անհերքելին, ես քո սենցը, ես քո նեցը, անեցքներ, կոծկում եք դավաճանությունը, մի խոսքով, հա, ես ոնց եք դուք համարձակվում, այսինքն ինքը չի հասկանում, ես հասկանում եմ, ինքը չի, մինչև էլ չհասկացավ, ինձ վիրավորեց, իմ որդուն հիշեց, որ ես իբր ոնց չեմ համաչում, եւ այլն, դա ծանր բան է, ես անկեղծ եմ ասում, Ադրբեջանի հաջողություններից մեկն էլ նա էր, որ ինքը Facebook-ը կառավարեց այդ օրերին, և հետո էլ, և հիմա էլ, Telegram ալիքներ, այո, այո, Հայաստանում հավեսով նայում են Ադրբեջանում ստեղծված Telegram-յան, ու իրար փոխանտես, տեսես, չգիտեմ, լրատվամիջոցներն են նաև, դե, ես գիտեք, լրատվամիջոցներն են նեղանում են, երբ որ ասում ես, բայց խեք ես բան անում, ասում են, ոնց, բա խոսքի ազատությունը, ի՞նչ խոսքի ազատություն, դա խոսքի ազատություն չի, դա հիմարության ազատություն, դա բերվում է ներքաղաքական տիրույթ, և սկսում են հայհոյանքային գծեր կա, դու հանձնեցիր, հա, տեսեք, ուրեմն ես ամենավերջին մարդը, ես չգիտեմ, բոլորին է պարզած, որ ասենք ես Փաշինյանին ինչքան եմ հակառակ, և որքան շատ եմ ուզում, որ նա օր առաջ իրական հրաժարական տա, և նորմալ իշխանություն Հայաստանում ազդատվի, բայց ես կլնեմ ամենավերջին մարդը, եթե ես ուզեմ, որ Հայաստանը տարածքային կորուստներ ունենա, որ կարող է այդ կորուստը օգնի, ես գամ իշխանության, դա այդ մարդը Փաշինյանից ոչ չտարբերվում էլի, ազդատ։ Պարոն Ազարյան, անվտանգության խորհրդի քարտուղարը և ԱԳ նախարարը, ինչպես նշեցի, խոսում են այն մասին, որ կա հետընթաց, բայց նաև ԱԳ նախարարը այսօր խոսում էր երկողմ հավանական, այսպես ասենք, հանդիպումների մասին, նշելով, որ այո, նախկինում Բաքվի հետ մենք տարբեր մայրաքաղաքներում, երկրներում եղել ենք, կողմերը, այն մյուս պետությունները մեզ առաջարկներ են տվել, հեշտացրել են բանակցությունները, բայց դա իրականում եղել է երկողմ և ուղիղ մեջբերում, մենք նաև ոչ պաշտոնական շփումներ ենք ունեցել, ենթադրում եմ Ադրբեջանի հետ, ակնկալում ենք, որ առաջիկայում հնարավորություն կընձեռվի ունենալ ադրբեջանական կողմի համաձայնություն շարունակել մեր բանակցությունը
Հանրապետությունը, Հայաստանի իշխանությունը հակված է երկողմ տրամաբանությամբ շարժվել, եթե արդեն չի շարժվում, եւ դուք այստեղ ռիսկեր կամ հնարավորություններ տեսնում եք։ Ռիսկեր տեսնում եմ, այս Հայաստան-Ադրբեջան համաձայնագիրը, եթե ուզում եք, որ արժեք ունենա, ինքը պետք է կնքվի լուրջ դերակատար երկրների երաշխավորությամբ. Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան. Եթե այս երկրների երաշխավորությունը չլինի, դա ուղղակի կլինի թուղթ, եւ պլյուս ես չգիտեմ այդ թղթում ինչեր գրված կլինեն, որոնք հետագայում կարող են մեր դեմ օգտագործվել. Իհարկե ես հասկանում եմ, որ գիտեք, մեկ-մեկ սենց զարմանում եմ, երբ որ մեկը գրում է, գիտեք, հայ, հարայ, հասեք, Ադրբեջանը ուզում է այդ համաձայնագրով ամրապնդել այն, ինչ ինքը ձեռք է բերել. Հեպա, հապա, պտի ինքը է տանի, բա ուրիշ ինչ, հասենք, հայ, ես չեմ հասկանա Ադրբեջանի իշխանությունեն, եթե նրանք չփորձեն այդ համաձայնագրով ամրապնդել այն, ինչ որ ձեռք են բերել. Ու դա ներկայացում եմ, որ ինչ խայտառակ բան է։ Մեր խնդիրն այսօր պետք է լինի նա, որ այդ համաձայնագրով կանխենք Ադրբեջանի հետագա բոլոր ոտնձգությունները Հայաստանի դեմ, որ այդ համաձայնագրով փորձենք հիմքեր ստեղծենք, որ արցախցիները անվտանգ կարողանան եւ արժանապատիվ որոշակի կարգավիճակով ապրել Արցախում։ Սա էլ մենք պետք է ձգտենք, ու ինձ թվում է այստեղ որևէ մեկը չի կարող զարմանալ։ Երկկողմով հնարավոր է դրան հասնել։ Ոչ, հնարավոր, երկկողմով ոչինչի չենք կարող հասնել։ Ադրբեջանը ինչու է հիմա պնդում երկկողմը, որ ձգի այդ պրոցեսը։ Ադրբեջանի նպատակն է, որ այս պրոցեսը ձգել հասնել մինչև 2050 թվական։ Այս է ամբողջ խնդիրը։ Բայց այստեղ Հայաստանի իշխանությունը գայթակղություն չի ունենա երկկողմի, ասեմ ինչու։ Ունենա։ Տեսեք, որովհետև կա նոյեմբերի 9-ի հայտարարություն, որը օգտագործում է թե Ադրբեջան, թե Ռուսաստանը, որը այսօր էլ գոյություն ունի։ Միջանցքային տրամաբանությամբ։ Չէ, այսօր էլ նոյեմբերի 9-ի մասին։ Արդեն կարելի է ասում, չկա այդ հայտարարությունը։ Արդեն չկա գոյություն։ Չէ, բայց տեսեք, Հայաստանի իշխանությունը կարող է ասել, որպես ինձ այլևս չճնշեն այդ նոյեմբերինով, գնամ ստորագրեմ ինչ որ մի փաստաթուղթ, որ հիմքը արդեն սա դառնա։ Չէ, դա չի լինում։ Այս իշխանությունների գայթակղությունն այն է, ուզում են օր առաջ ստորագրեն այդ համաձայնագիրը, որը իրոք մի բեռի թեթևացում կլնի իրենց կարծիքով Հայաստանի եւ Հայաստանը ղեկավարող ուժի համար։ Ես նկատում եմ այդ շտապողականությունը եւ ես իրենց հորդորում եմ, որ իրենք չշտապեն։ Այլ ոնց որ Արադ Միրզոյանը չպետք է ասի, ես հույս եմ հայտնում կամ ակնկալում եմ, որ Ադրբեջանը կշարունակի այդ ջանդամին շարունակեն Գյորին։ Դուք էլ թուրքերեն բաներ ասեցիք, որ հասկանա Երևան։ Չէ, ես Ալիևի բարերը, որ ասում ես ջանդամին եղար, Գյորին եղար, ես էլ եմ ասում։ Ջանդամին ստորագրեք, Գյորին ստորագրեք։ Մեկ է, այս իրավիճակը մի օր փոխվելու է, չէ՞, այս տարա այս աշխարհակաղակական պրոցեսն է, մի օր եւ այս աբսուրդ վիճակներին վերջ է տրվելու։ Եվ մենք բայց պետք է այս ընթացքում ուժեղացնենք մեր բանակային, որ առաջին հարցը խոսում ենք, որ բանակում բանակը սուրբ տեղ է, մանավանդ այս մեր զոհերից հետո բանակային այդ համազգեստը հագնող մարդը պետք է հիշի, որ այդ համազգեստից հագել է հերոս էս ինչը, հերոս էն ինչը, մեր հերոս տղերքը, այդ համազգեստով չի կարելի անել խուլիգանություն, չի կարելի ընկերոջը նեղացնել, չի կարելի քրեական ենթամշակույթով զբաղեցնել, այ մեր բոլորի գործը դա պիտի լինի, այս պիտի լինի։ Եվ ոչ թե այսպես ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ անհասկանալի բաներ։ Ամփոփիչ հարց տամ, տեսեք, իշխանություններից, եթե սա բնորոշ էր ավել շատ 20 թվի նոյեմբերի 9-ից հետո շրջանին, եթե ասեն ինչպես կնկարագրեք ընդդիմությանը, դրանց բառը գիտեք, թալանչի եւ այլն, եթե ձեզ հարցնենք, նրանց ինչպես կնկարագրեք դավաճան եւ այլն։ Հիմա, բայց դուք երկուսը էլ շատ հաճախ խոսում եք, այսպես ասենք, ներ ազգային համերաշխությունից, բայց երբ որ հարցնում ես Փաշինյանի հետ համերաշխ կլինես կամ ասենք Ռոբերտ Քոչյանի հետ համերաշխ կլինես, ասում է, չէ, նրան հանեք, բոլորի հետ համերաշխ կլինեն։ Դա կեղծ բան է, էլի թակարդ է մեր երկրի համար։ Այ դուք ինչ տեսակետ ունեք։ Գիտեք, ես անձամբ իմ տեսակետն եմ ասում, չէ, մենք բոլորս տեսեք, երբ որ ինչ որ մեկը ասում է, գիտեք,
ես չէի կարա, ասում ես ում ես ընտրել, ասենք 21 թվականին, ասում ես դե Նիկոլին, բայց մենք խափեց բան եւ այլն, ասում ես բա ինչու Նիկոլին, դե ասում ես Քոչարյանին չէի ընտրելու, ասում ես բայց Քոչարյանից ու Նիկոլից բացի բավական շատ ավելի ուժեր կա, այո գոնե ընտրեի ինչ որ մեկին եւ այստեղ իրենք պարզում է որ իրենք ազնիվ չեն, ինքը ուղղակի ուզում էր ընտրել Նիկոլին եւ ոչ թե չէր ուզում ընտրել Քոչարյանին, չէ՞, էս է խնդիրը, մենք մեր էս ես անդադար ասել եմ, մեր երկրի տունը քանդում է ստախոսությունը, կեղծիկը, հեքիաթասացությունը, ճորոմա խոսությունը, լոպազությունը, ես մտածում եմ այս պատերազմից հետո գոնե արցախյան էս վերջին ողբերգությունից հետո մենք կփոխվենք, բայց ցավոք սրտի ես դեռ այդ փոփոխությունը չեմ տեսնում, բայց ես հավատում եմ որ լինելու է նոր սկիզբ, որ մենք ունենալու ենք լավ ռազմիկներ, որոնք ծնվելու են, մեծանալու են, որոնք հիմա, չգիտեմ, մանկապարտեզ են գրել, որ մենք ունենալու ենք շատ լավ երկիր, ես իրոք հավատում եմ, ոչ թե ճորոմախոսությամբ եմ զբաղվում, ես հավատում եմ, բայց ես գիտեմ նաև, որ ծանրագույն աշխատանք է մեզ սպասում, եւ որևէ մեկը թող չմտածի, որ ինքը կատարելություն է, իսկ այդ դիմացինը տականք ոչնչություն։ Սպասում եմ, որ ասեք տվեք ինձ իշխանություն, որ ես այդ լավ երկիրը կառուցեմ։ Ինձ, ինձ չէ, այն մարդկանց, որոնց նպատակը փողը չի, այսինքն երբ որ այսօր ես ցավոք սրտի նայում եմ ինչա կատարվում մեր աշկի առաջա, չէ՞, դա Երևանի քաղաքապետարանում, ես սարսափում եմ մեր երկրի համար, դա շատ լավ ցուցանիշ է քաղաք տեսանելի, դա Երևի ազգային ժողովից են օրինակ վերցել, պարոն Ազարյան, չէ, չէ, ես ավագանու նիստերը չեմ ասում, հա լավ, ես այն գործը որ արվում է, այս երկիրը պետքա սիրել, հա այո, ես գիտեմ որ հնարավոր այդ լավ փոխել, բայց երբ որ մեր մեծերի խոսքերը մենք լսենք ու կատարենք, Մովսես Խորենացին մոտ 1600 տարի առաջ գրել էր, թե ինչ չի կարելի անել, մենք այդ իր գրածը, չգիտեմ, որոշեցինք որ ոտանավոր է գրել, թե բանաստեղծություն, որ անգիր էինք անում, ցենց անգիրի նման մի քանի տող ասում ենք առանց ընկալելու, սա կտակ է, ինչ պիտի չանել, ողբի հատվածը, հա այդ ողբ չի, այդ դա այդպես է վերնագրված, հա բայց ողբ դա բան է, այդ անենք, սիրենք այս երկիրը ոչ թե փողը, սիրենք մեր հայրենիքը եւ ոչ թե վիճենք անիմաստ, թե որն է հայրենիքը, Նիկոլը մի սխալ ասում, այն մյուս կողմը մյուս սխալն ասում, հայրենիքը շատ ավելի լուրջ հասկացողություն է, քան այն որ Նիկոլ ուզում ասի պետության սահմաններն ալոք մենակ հայրենիքը, դա է, այն մնացածներն էլ ասում են Կովկասյան լեռներից միջև Պարսի ծոց է հայրենիքը, չէ, հայրենիքը հոգևոր է, հայրենիքը նյութ չի, այս նակալ եմ զրույցյան պարոն Ազարյան, Ֆակտոր TV-ում հյուրընկալել են Գեղամ Նազարյան